Սիրտըս ցավում է, անցած, գնացած, օրերիս համար։ Մեկը շշուկով պատմում է կամաց, Մեկը իմ հոգին տանջում է համար։ Այդ հուշերի մեջ կա մի քաղցր ցավ, մի թովիչ երազ։ Մեկը իմ սիրտը փշրելով անցավ, ու հեգնությունով նայում է վրաս։ Սակայն չեմ կարող ես նրան ատել, սիրում եմ նրան։ Իմ կյանքը մի նուրբ մշուշ է պատել, գուրգուրում է ինձ մի լույս հանգրվան։ Մեկը իմ սիրտը փշրելով անցավ, օ, քաղցր արբանք, օրհնված եք դուք, սեր, ցնոր կուցավ։ Օրհնված եք դուք, երկիր, երկու կյանք։